Աստված օրհնի բոլորիս, որ կամեցել ենք իր ներկայության մեջ հավաքվել եւ իր խոսքը լսել, փառք Աստծուն, սրա համար էլ։ Այսօրվա խոսքը, որ պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել ճանաչողությունով հնազանդություն։ Իհարկե այսօր ես պիտի խոսեմ եւ մղեմ, որպեսզի մենք էլ ավելի ճանաչենք Աստծուն։ Եվ սա շատ անհրաժեշտ է եւ սրանից բխում է, սրանից, ասենք, ելնելով է, որ մարդը կարողանում է ի սրտե ամբողջ սրտի հոժարությունով համաձայնվել Աստծո հետ, հաշտվել Աստծո կամքի հետ եւ կատարել Աստծո կամքը, հնազանդվել Աստծուն։ Սա շատ կարեւոր է։ Իրականության մեջ տեսնում ենք մարդիկ եղել է, որ զրուցում ենք, խոսում ենք, ինչ որ առիթներով հանդիպում ենք, տեսնում ենք մարդկանց, որոնք չեն ուզում հնազանդվել Աստծուն։ Միտք չունեն, անգամ բողոք ունեն, կռիվ ունեն, վեճ ունեն Աստծո հետ, համարելով թե ինչու պիտի հնազանդվենք։ Մարդիկ կան լսել ենք, որ ասում են իմ կյանքը ես խի պիտի հնազանդվեմ Աստծուն։ Բայց իրականության մեջ արդարացված է Աստծո այս պահանջը, Ավետարանի Աստվածաշնչի այս պահանջը, որ հնազանդվեք Աստծուն։ Մենք գիտենք բազմաթիվ տեղերում այդ հրամանը, պատվերը կա ամբողջ մարդկությանը, ոչ միայն հավատացյալին, այլ բոլորին, մարդ արարածին։ Եվ տեսնում ես հիմնականում մարդիկ ինչու են սխալված եւ այդպիսի միտք ունեն, որովհետեւ չեն ճանաչում Աստծուն, չեն ճանաչում իրականությունը եւ սրա համար էլ այդ պնդումը ունեն։ Սուրբ Գիրքը ասում է մարդու համար շատ ճանապարհներ կան, որ բարի է երևում, այսինքն տեսնելով իրանց թվում է թե ճիշտ է, բարի է այդ ճանապարհը, բայց դրանց վախճանը ասում է շատ չար է, դառնա։ Նմանապես մարդը թվում է թե եթե օրինակի համար ինքնագլուխ, ինքը իր ուզածով, ինքը իր ցանկացածով ապրեց, որի մեջ կա նաև սա Աստծո ուզածի հետ չհամաձայնվել եւ Աստծուն չհնազանդվել, իրան թվում է թե էսա հաջողությունը, էսա կյանքը։ Բայց դա թվում է միայն ժողովուրդ ջան։ Այսպիսի մարդիկ չեն ճանաչում Աստծուն եւ դրա համար չգիտեն Աստծո պահանջը որքանով է ճիշտ, արդար, բարի։ Եվ ես կուզեմ որոշակի բաների մասին խոսեմ։ Աստծո ճանաչողության, որից իրոք, որը հեշտացնում է, օգնում է մարդուն, որ մարդը ասի ամեն Տեր Աստված, ես հոժար եմ քո կամքին։ Մենք գիտենք ամեն ինչ որ ինչի մեջ պիտի մարդը հնազանդվի, նախ եւ առաջ պիտի համաձայնվի Աստծո հետ, իր կամքն ու հոժարությունը տա։ Քանի դեռ չի կամեցել, չի հոժարվել, քայլել չի կարող անել։ Բայց սրա համար նորից հիշեցնեմ, Աստծուն ճանաչել պետք է եւ շատ կարեւոր է։ Եթե մարդը օրինակի համար Աստծուն ճանաչում է որպես Սուրբ Աստված, արդար Աստված, որ նա մեկն է, որ իրոք իր բոլոր քայլերի մեջ, գործերի մեջ, խոսքերի մեջ մաքուր է, իր բոլոր պահանջների մեջ արդար է, ճիշտ է, սա օգնում է մարդուն, որ երբ որ լսի Աստծո կամքը հասկանա, ուրեմն ճիշտ պահանջ է, ճիշտ հրաման է, ուրեմն իրոք մաքրության, սրբության համար է, իմ համար լավ է, եւ անգամ շատ բաներ էլ կարող է ինքը, այսպես ասեմ, դրա տրամաբանությունը, հոգեվոր տրամաբանությունը այդ պահանջի հրամանի չհասկանալ, բայց միայն սա, որ Աստված արդար Աստված է, ինքը սա իրան օգնում է, որ սա ասի, ուրեմն ճիշտ է, որ այսպես արվի։ Եվ իրականության մեջ, որ տեսնում ենք Սուրբ Գրքում, ոչ մի բան, որ Աստծուց պահանջված է, Աստված պահանջում է մարդուց, ոչ մի բանի մեջ չես կարող որևէ մի սխալ գտնել, կողմնակալություն գտնել, անսրբություն գտնել։ Տիրոջ պահանջները բոլորովին ճիշտ են։ Մարդիկ ասում են, հանդիպել է, որ ասում են, ինչ եք Աստվածաշնչին հավատում, այդ խոսքերով առաջ գնում։ Կարծես թե այդտեղ էս իրանց միտքը էսա փուչ խոսքեր են, այսպես են ներկայացնում։ Կարծես թե կյանք առաջ է գնացել եւ այլն, բայց իրականության մեջ ցանկացած պահանջ, որ կա Աստծուց մարդու նկատմամբ,
ընտանիքիդ հետ վարվելու հարցում, Աստծո հետ վարվելու հարցում, մարդկանց հետ, հյուրի հետ, հարևանի հետ, պետության հետ, ում հետ էլ որ նայում ես, տեսնում ես իրոք կա դրա, ասենց ասած, բացառությունը, արդարացումը։ Իրոք որ նայում ես, ասում ես ճշմարտապես ճիշտ է, որ Աստված այսպես է պահանջում։ Քո ասածները ճիշտ է։ Եթե ճիշտ են, ուրեմն պիտի կատարեմ, իհարկե։ Ուրեմն պիտի հնազանդվեմ։ Կամ թեկուզ Աստծո սիրո մասին, որ Աստծուն որպես Աստված սիրող անձնավորություն, որ Սուրբ Գիրքը բնութագրում է նրան, Աստված սեր է, չէ՞։ Աստված շատ բարի է մարդու նկատմամբ։ Եվ Աստծո սերը արտահայտվեց սրանով, որ իր ամենաթանկագինը չխնայեց մարդու համար, իր որդուն տվեց։ Եվ սա էլ այս ճանաչողությունը շատ օգտավետ է մարդու համար հնազանդության հարցում։ Բաներ կա Սուրբ Գրքում, մարդիկ կարդում են, ասենց ասեմ, ու կասկածում են։ Ինչու ես պիտի իմ օրինակի համար իմ թշնամու սիրեմ։ Ինչու պիտի ես բռնադատողին, ասում եմ, օրինակի համար մեկ մղոնա բռնադատում երկու մղոն գնամ։ Ինչու պիտի շապիկս ուզողից բաճկոնն էլ տամ։ Իրանց թվում է, թե օրինակի համար սրանք պահանջներ են, որ եթե ինքը կատարի, ապա շատ շատերը այս պահից օգտվելով կշահագործեն իրան, ոնց որ իրանքին ասում գլխներից կնստեն, իրանց ուզածը կանեն, այսպես է, բայց մի բան մենք լավ իմանանք, Աստված սեր է, Աստված անչափ սիրում է ու նվիրված է մարդուն, և իր բոլոր պատվերները, պահանջները հենց այդ սիրուց են բխում, իր էությունից են բխում, նա չի կարող, ասենց ասեմ, մարդու վրա մի բեռ դնի, որը դառնա մարդու համար չարիք։ Անկամ այդ բաների մեջ, եթե մենք չենք տեսնում, որն է սրա բարին, լավ է ինձ համար, հաստատ իմացեք, Աստծո սիրուց բխած պահանջը եւ դրա մեջ մեր համար հենց դա կատարելն է, բարին ճիշտը։ Զավակը կարող է իր ծնողի պահանջը չհասկանա, խի այսի պահանջում, էս արա, այն արա, այն արա։ Բայց իրան շատ ժամանակ ինչն է օգնում, որպեսզի խելոք հնազանդ այդ բան, այս ասած, լսի եւ կատարի, որ ինքը համոզված է իր ծնողի հավատարմության, սիրո, նվիրվածության մեջ, որ իր ծնողը իր համար վատ բան չի ասի, վատ ճանապարհ չի ցույց տա, վատ բանի մեջ չի ուղղորդի։ Եվ Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք այսպես ճանաչենք, երբ որ ճանաչում ենք, մենք ինչ ամեն հրամանին հանդիպելուց տիրոջ պիտի հենց այս մտածենք, Աստված սիրում է, ուրեմն հենց սա է ինձ համար բարին, ճիշտը սա է իմ համար, բարին սա է։ Եվ ես կուզեմ Սուրբ Գրքից Եսայի մարգարեությունից կարդամ ձեզ համար 48-րդ գլուխ 17-ից 19 համարները։ Այսպես է ասում Տերը, քո Փրկիչը, Իսրայելի Սուրբը։ Ես եմ քո Փրկիչը, Իսրայելի Սուրբը։ Ես եմ քո Աստվածը, որ քեզ սովորեցնում եմ օգտակար եղողը եւ քեզ առաջնորդում եմ քո գնալու ճանապարհումը։ Երանի թե ուշադրություն աներ իմ պատվիրաններին, այն ժամանակ գետի պես պիտի լիներ քո խաղաղությունը եւ քո արդարությունը ծովի ալիքների պես։ Տերը ներկայանում է իր ժողովրդին եւ էս ասում. Ես քո Աստվածն եմ եւ քեզ միայն այն բաներն եմ սովորեցնում, որ քեզ օգտակար են, որ քեզ բարիք են, քեզ օգուտ տվող են։ Իմ սովորեցրածները սրա համար են, որ քո կյանքը հաջողության մեջ լինի, որ դու հաջողությունների, օրհնությունների մեջ լինես, օգտակար բաներ եմ քեզ սովորեցնում, Տերը էս ասում։ Այսինքն այն էլ ինչ էլ մենք որ նորից եմ ասում, մեզ համար դժվար կթվա, հենց այս կոնտեքստում պիտի նայենք, Աստված ինձ օգտակար բաներ է սովորեցնում։ Ես հնազանդվեմ, սա իմ համար օգուտ ու օրհնություն է։ Հետաքրքիր է դեպքը նկարագրված օրինակի համար Ղուկաս ավետարան 5-րդ գլուխ 4-ից 11-րդ խոսքում ուղղակի այդ օգտակարության օրհնության ոնց որ ասած հետ կապված հիշեցնեմ, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը սովորեցնում էր Գալիլեական ծովի ափին ժողովրդին եւ ասում է ժողովուրդը նեղում էր, ինքը երկու նավակ կար, ասում է նավակներից մեկը Սիմոն Պետրոսին էր։ Խնդրեց, ասեց նավակի մեջ վերցրու ինձ, մի փոքր ափիչ շարժվի, որ այդ ոնց որ ասած մի փոքր հեռավորությունից սովորեցնեմ, որտեղ ժողովուրդը նեղում էր։ Եվ երբ որ սովորեցրեց, վերջացրեց իր այդ ժողովրդին, հիշում եք, այսպեսի բան կատեց։ Պետրոսին ասեց, բան արա, ոնց որ ասած,
դուրս արի ձկնորսության, ինքը ասեց Տեր, ամբողջ գիշեր չարչարվել ենք, մի նորմալ բան չենք որսացել, բան չենք բռնել, բայց քո խաթր, որ դու ես ասում, այսինքն իրականության մեջ ինքը ուղակի հնազանդվեց, որովհետև Տերն էր ասում, բայց իր փորձառությունը ձկնորսական ցույց էր տալիս, որ եթե գիշերը չեն բռնել, ցերեկով հաստատ ոչ մի բան չի լինի, բայց քո խաթր, քո ասացի պատճառով, որ դու ես ասողը, հա, համաձայն եմ։ Եվ ասում է քշեց, եւ երբ որ Տերը Տիրոջ ասասները կատարեց, հիշում եք, ասեց այստեղ գցեք եւ գցեցին, ասում է մեծ բազմությամբ ձուկ որսացին, այնչափ որ անգամ կողքի նավակներին նշան տվեցին, որ գան օգնեն եւ ասում է նավակը ձկներով լցվեց։ Այսինքն այս հաջողությունը մի փոքր դրվագ կյանքից, որ մարդը իր կյանքում հաջողություն ունեցավ, ապրուստ ունեցավ այդ բան։ Ինչից բխեց։ Նրանից, որ ինքը ոչ թե իր խելքով, իր հասկացողությունով, իր տրամաբանությունով մարդկային դրանով սկսեց շարժվել, դրանով շարժվել էր, գիշերը հելել էր ինքը ձուկ բռնելու, հենց այդ էր մարդկային փորձառությունն ու միտքը, որ այդ ժամանակը լավ որսի ժամանակն է, բայց ոչինչ հաջողություն չէր ունեցել։ Բայց երբ որ արեց այն, ինչ որ իր համար ինչ որտեղ տարօրինակ էր, ինչ որտեղ անընդունել իր տրամաբանությանը անգամ հակառակ, չէ՞, երբ որ բայց Աստծո խոսքներ, Քրիստոսի ասնասը հնազանդվեց ու արեց, Աստծո օրհնություն եկավ, հաջողություն ունեցավ։ Տեսա, որ հենց այնց զուր չարչարանք ու աշխատանք չէր, պիտի գնային, չարչարվեին, ոչինչ դուրս չգար, չէ։ Դա մարդկային աշխատանքները շատ ժամանակ այդպիսին է։ Բայց Աստծո հնազանդությունը, Քրիստոսի խոսքի կատարումը օրհնություն է բերում իրականության մեջ։ Եվ հենց Աստված մեզ զորթի, որ մենք համոզված լինենք, այսինքն սա գալիս է ճանաչելուց։ Ինքը հասկանում է հզորի հետ գործ ունի, բարձրի, մեծի, նրան ում է ինքը պարտականը հենց իր գոյությունով, իր ապրելով, իր կյանքով, նա որ տիրում է բոլորի վրա եւ իշխանություն ունի բոլորի վրա եւ իրավունք ունի բոլորից էլ պահանջելու, որտեւ ինքն է ստեղծել, ինքն է ամեն ինչը կարգավորել եւ իրանն է այդ իշխանությունը։ Խոսողը, պատվիրողը, հրամայողը երկնքի տիրակալն է, իր կյանքի տերն է, իր վրա իշխող Աստվածն է, ամենքի տերն է։ Եվ սա բերում է վախ, եւ սա բերում է սրբության վախ, այսինքն մարդը այս վախի պատճառով սրբության մեջ է գնում, իր անձը հնազանդեցնում է Աստծուն Աստծո վախով, որովհետեւ ճանաչում է նրա մեծությունն ու իշխանությունը։ Սա էլ կարևոր է, ճանաչել Աստծուն որպես բարձրալ Տեր, ամեն իշխանությունից վեր, հզոր Աստված, քո կյանքի Տեր, քո գլուխ։ Եվ սա նորից եմ ասում, բերում է այն վախը, որ մարդը նաև վախով է Աստծուն հնազանդվում, իր անձը հենց սրբում է Աստծո վախով, ինչպես շատ տեղերում գրված է։ Եվ ես կուզեմ հիշեցնել օրինակի համար Մաղաքիայի մարգարությունից առաջի գլուխ 6-րդ խոսքը, որ Տերը հենց այդպիսի պահանջ դնում է, որ բնական է, որ մարդը եթե ճանաչի այսպես Աստծուն որպես ամեն ինչի Տեր, նա պիտի վախենա եւ այդ վախով էլ պիտի ասի իմ Տերն է, պահանջում է, ես պիտի կատարեմ, ես պիտի հնազանդեմ։ Հասկանում եմ դրա մեջ լավն ու վատը որն է, չեմ հասկանում, դա դառնում արդեն ինչ որտեղ երկրորդական։ Բայց այնպես չի, գիտենք, որ նաեւ Աստված շատ բաներում, ոնց որ ասած, փաղագծերը բացում է, որ մենք հասկանանք, հասկանալով մեր ընտրությունը կատարենք հնազանդության։ Եվ Մաղաքիայի մարգարության առաջի գլուխ 6-րդ խոսքում ասում է. «Տղան իր հորը կմեծարե եւ ծառան իր տիրոջը, եթե ես հայր եմ, ուր է իմ մեծարանքը, եւ եթե տեր եմ, ուր է իմ երկյուղը»։ Պահանջում է, տեսեք, ասում է, եթե ես հայր եմ, բախի չեք մեծարում ինձ։ Ինչ է ուզում ասի։ Ուզում ասի, եթե դուք այսպես ինչ ճանաչեիք, ձեր վերաբերմունքի մեջ այդ հայրական մեծարանքը անպայման կլիներ։ Գուցե շատերը հայր են ասում Աստծուն, բայց չեն, էսի որպես ճանաչողություն չի, համոզմունք չէր, այնքան որ բերանի խոսք, ոնց որ շատերը ասում են Տեր, բայց իրանց սրտում իրանք չեն բանանում Քրիստոսին կամ Աստծուն որոշած, որ իրոք ամեն ինչում իմ գլուխն է, իմ Տերն է, պետք է հնազանդվեմ։ Ուղղակի բերանի խոսք է։ Այսինքն ճիշտ ճանաչողությունը, որը ասենց ասած համոզմունք է մարդու մեջ, վստահություն է այդ հարցի հետ կապված, բերում է հնազանդություն, իսկ Տեր ճանաչողությունը բերում է երկյուղ, երկյուղից էլ հնազանդություն։ Եվ ասում է, եթե ես Տեր եմ, ուր է իմ երկյուղը։ Այո, եթե Տեր ես ճանաչում, անպայման վախ է գալիս քո վրա։
Մեկը, որ իշխանություն ունի քո վրա եւ իրավունք ունի անգամ նաեւ դատելու, պատժելու, աննազանդության հետ կապված իր վերաբերմունքը ցույց տալու։ Ուրիշտեղ Պետրոս Առաքյալն է ասում է ձեզ կանչող սուրբի պես սուրբ եղեք, այսպես ասում, պահանջա, հրամանա, հնազանդվեք, մաքուր ձեզ պահեք, ու անգամ այն կարգի մաքուր, ինչպիսին ձեզ կանչողն է, այսինքն Աստծո նման մաքուր։ Որտեւ ասում է, եթե հայր եք կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում, ուրեմն ձեր օտարության, սպանդխտության օրերը վախով վարվեցեք, վախով անցկացրեք, այսինքն ճիշտ է, ձեր հայրն է, բայց դա առիթ չի տալիս, որ մենք երես առնենք եւ ինչ ուզենանք անենք, ասում է, չէ, դա այնպիսի մի հայր է, որ նա անպայման մեղքը, չարությունը անպատիժ չի թողնում, որդի լինի առանց աչառության, առանց ջոկողության, որդին լինի, թե ոչ որդին, նա անպայման վերաբերմունք ցույց կտա։ Դրա համար ասում է, վախով անցկացրեք։ Այս վախն էլ սրբության է մարդու տանում, հնազանդության։ Տեսնում ենք հետեւյալը, Աստված որոշել է շատ խոստումներ է տվել մեր կյանքի համար, մեզ օրհնություններ անելու համար, շատ։ Բայց որ տեսնում ենք հիմնականում այդ բաները, ասենք, խոստումները որ տրվել են, դրանք բոլորը պայմաններով են։ Աստծո սիրուց է բխում, Աստծո շնորհքից է բխում, որ մեզ համար բարիքներ է որոշել եւ կամենում է անել։ Բայց այնպես չի, որ անկախ մեզանից։ Տեսնում ենք, կա հնազանդության պահանջ։ Երբ որ հնազանդվես, երբ որ, սենց ասեմ, ինչպես իր խոսքերով, Սուրբ Գրքի խոսքերով, Աստծո խոսքերը քո մեջ մնան, դու էլ Տիրոջ մեջ մնաս, ինչ որ խնդրես կլինի քեզ։ Ինչ որ Աստված որոշել է կանի քո կյանքում։ Կօրհնի, կփրկի, կառաջնորդի, կազատագրի, հաջողություններ կտա։ Բայց նրա համար է խոսում, ովքեր որ իրոք իրանց սրտով խոնարհվել են եւ Աստծուն նազանդում են, Քրիստոսին նազանդվում են։ Ես կարդամ ձեզ համար երկու համար օրինակի, համար Հովանու 15-րդ գլուխ 7-ից 10-ը եւ հետո նաեւ առաջի Հովանու նամակից կկարդամ, Հովանի 15-րդ գլուխ 7-ից 10 ասում է. Եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ կամենաք խնդրեք եւ կլինի ձեզ։ Սրանով փառավորվեցավ իմ հայրը, որ շատ պտուղ բերեք եւ մաշակերտներ լինեք։ Ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի։ Կացեք իմ սերի մեջ։ Եթե իմ պատվիրանները պահեք, իմ սերի մեջ կկենաք, ինչպես ես պահեց իմ հոր պատվիրանները պահեցի եւ կենում եմ նրա սերի մեջ։ Ուշադրություն դարձրեցիք։ Աստված սիրում է մեզ, Քրիստոսը սիրում է մեզ։ Էս ասում, մնա իմ սիրո մեջ, որ ես իմ սիրո գործը քո վրա կարողանամ կատարեմ։ Ես որոշել եմ շատ սիրո գործեր, շատ բարիքներ, օրհնություններ, թե այս կյանքի համար, թե հավիտենական կյանքի համար, բայց ասում եմ, մնա իմ այդ սիրո մեջ։ Մնալն էլ էս է, երբ որ պարզ ասեց, սենց ասած, էլ չթողեց մարդկային մեկնաբանության, ինչ է նշանակում մնալ սիրո մեջ, Աստծո սիրո մեջ։ Ասում է, ինչպես որ ես իմ հոր պատվիրանները կատարեցի ու մնում եմ իր սիրո մեջ, այնպես էլ դուք իմ պատվիրանները կատարեք, մնացեք իմ սիրո մեջ։ Այսինքն Քրիստոսի սիրո մեջ մնալը, որը թույլ է տալիս, որ ինքը իր սիրո գործը կատարի, մեզ օրհնի, փրկի եւ այլը։ Սա է պահել նրա պատվիրանները, լինել նրան հնազանդ։ Եվ բերում է իր օրինակ, ասում է, ես հոր պատվիրանները կատարեցի, հենց սրանով մնացի սիրո մեջ։ Դուք էլ իմ պատվիրանները պիտի կատարեք, որ մնաք իմ սիրո մեջ։ Եվ այդ սիրո մեջ մնալու պայմաններ դրած։ Եթե իմ խոսքերը կենան ձեր մեջ եւ դուք ելի մեջ, ինչ որ խնդրեք, ինչ կլինի ձեզ։ Այսինքն այս վիճակով մոտեցողի համար, հնազանդության մեջ գտնվողի համար Աստված ամեն բան պիտի անի։ Սուրբ Գրքում մի առակ կա, պատմություն կա, անառակ որդու առակը հիշում եք։ Երկու որդի ուներ հայրը երկու որդի ուներ, եւ որդներից մեկը ասեց. «Իմ ապրուստը, իմ ունեցվածքը տուր, ես թողնում եմ գնամ, ես չեմ ուզում քո ներկայության, քո իշխանության տակ մնալ, ուզում եմ առանցին ինքս իմ գլուխ»։ Ասում է գնաց, եւ սով ամեն ինչ վատնեց, եւ սով եղավ, ասում է, եւ սոված էր, չէր կարողանում իր փորը կշտացներ, բայց հենց այդ պահին հայրը
նրա հայրը, լիքը, ասենց ասած, ծառաներ ուներ, ունեցվածք ուներ, ուտելիք կար տանը, ինքը չմնաց հոր խնամքի ներքո, չնազանդվեց հորը, հայրը շատ բան կարող էր անել, եթե մնար, բայց ինքը չնազանդվեց, հեռացավ եւ զրկվեց այդ օրհնություններից։ Ուրեմն լավ իմանանք, այո, երբ որ մենք հնազանդության մեջ գտնվենք, Աստված իր որոշածը, նախատեսած բարիքները կանի մեզ։ Բայց շատ ժամանակ հենց այսպես է ասում ոմանց, որոնք թողել են այդ հնազանդությունը, էլ չեն լսում Աստծուն։ Եթե կարդաք օրինակ Մաղաքիայի մարգարեության 2-րդ գլուխ 1-3 խոսքերը, այնտեղ ասում է, քանի որ քահանաներին է հենց ասում, Տիրոջ տան ծառաներին, ասում է, քանի որ դուք էլ չեք լսում ինձ, թողել եք իմ պատվիրանները, ես այն ինչի մեջ ձեզ օրհնել եմ, այդ օրհնությունները անիծելու եմ։ Այսինքն այս աննազանդությունը բերում է նրան, որ զրկվում է մարդը, անիծը նշանակում է զրկել, այդ բարիքներից զրկվելու եք։ Եվ ասում անգամ զրկել եմ էլ ձեզ, բայց դուք չեք նկատում ուղակի։ Գուցե օրինակ մարդը ինչ որ կորուստներ է ունենում, անասունա, բերքա, ես իմ նյութական գուցե եւ այլը, կապմա եղանակը լավ չէր, այս տարի սենց է լավ, այն տարին նենց է լավ, դրա համար ասում եմ, ես զրկել եմ ձեզ, բայց դուք չեք էլ նկատում, որ դա իմ ձեռքն է, ոչ թե ինչ որ բնական, ինչ որ բաներ։ Ես մի հարազատ ունեմ, որ երբ որ ասենք Տիրոջը ընդունեց, ինքն էր իր բերանով վկայում, ասում է, իրոք իմ կյանքի մեջ սենց էապես էլի սենց ոնց որ սենց մեր բառապաշարով ասած սենց շատ երևացող ձևով, երևաց որ փոփոխությունը, Աստծո օրհնությունը իմ տան մեջ, ասում, ամեն ինչում, հա, բայց հետո խնդիր առաջացավ, մեկ էլ ինչ որ հարցեր կա բանը, աննազանդություն եղավ ու ինքն արդեն խոստովանում, այդ օրվանից սկսած ամեն ինչս կտրվեց կարծես թե, շատ բաներ կտրվեց սենց, աշխատանք հա, ուզում եք դա ոնց որ ասած լինում է մեկ էլ նա մեզ ինչ որ բանով փչացավ, չի կարում տղան աշխատի, նյութական խնդիրներ բան, իհարկե ես ասեցի իրան, որ էս է պատճառը, անհնազանդ ես, կարդացեք 2-րդ Օրինաց 28-րդ գլուխը, ամբողջը հենց այդ թեման է, եթե լսես իմ պատվիրանները կատարես, լսես ինձ, ես քեզ օրհնելու եմ, ու խոսում է քո կյանքի հետ կապված բոլոր հարցերը, թե քո բերքու բարիքը, թե քո որովայնի պտուղը, քո երեխան, թե քո, ասենք, թշնամիների հետ կապված հարցը, ամեն հարցեր, ինչի մեջ մարդը ապրում է կա, հետո շուռա գալիս հակառակողմն ասում, եթե չլսես ինձ, չնազանդվես, թողնես, ես սկսելու եմ դրանից քեզ զրկել։ Էլ հիվանդությունները կգան չեն պաշտպանելու, չարիքներ կգան, վնասներ կգան։ Այսպես է, Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ մենք նաև հենց սա է, մեր բարիքն է, մեր հաջողությունն է հնազանդությունը։ Մենք սրանով ամենակարող Աստծուն, հզոր Աստծուն, մեզ սիրող Քրիստոսին առիթ ու հնարավորություն ենք ստեղծում, որ ինքը իր կամեցածը, որոշած բարիքները մեր կյանքում կատարի։ Մեր աննազանդությունով արգելում ենք դա։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ մեկ համար էլ, ու սրանով ես կավարտեմ իմ խոսքը, Հովհաննեսի նամակներից առաջին նամակից պիտի կարդամ, 3-րդ գլուխ 19-ից 24 խոսքերը։ Եվ սրանով ենք ճանաչում, թե ճշմարտությունիցն ենք, որ նրա առաջին ի հանդես բերենք մեր սրտերը։ Որ եթե մեր սրտերը մեղադրեն մեզ, այլ Աստված մեր սրտից ավելի մեծ է եւ ամեն բան գիտի։ Սիրելիներ, եթե մեր սրտերը չմեղադրեն մեզ, համարձակություն ունենք առ Աստված։ Եվ ինչ որ խնդրենք, կառնենք նրանից, որովհետև նրա պատվիրանները պահում ենք եւ նրա առաջին հաճո եղած բաները անում ենք։ Ուշադրություն դարձեցիք։ Ասում եմ, նախ ճշմարտությունից լինողները, Աստծուց լինողները, ասենց ասեմ, ուշադիր են իրենց անձերի համար, նրանք բերում են իրենց անձը, իրենց կյանքը, իրենց սրտերը Աստծո առաջին, որ Աստծո լույսով լուսավորվի, տեսնվի, երևա, եթե այնտեղ մի իրենց կյանքում սխալ ընտրություն կա, սխալ գործ կա, մեղ կա, անպայման դրանից ազատագրվեն։ Այսինքն Տիրոջը սիրող մարդը, Աստծուց լինող մարդը մեղքի հետ հոժարություն չունի, հաշտություն չունի, նա ամեն ժամանակ ինքնակնության մեջ է, որ հանկարծ իր կյանքում մեղ չլինի, աննազանդություն չլինի։ Եվ
Եթե ասում է չկա հանդիմանություն Աստծուց, էսի մեզ համարձակություն է տալիս, ասում է, որ ինչ որ խնդրենք, կառնենք, ու ասում է ինչու, որովհետև նրա պատվիրանները կատարում ենք, նրա հաճո եղած բաները անում ենք։ Աստծո հետ խաղաղության մեջ եմ, Աստծո հետ հաշտության մեջ եմ, Աստծո ասենց ասած սիրո մեջ եմ, հենց այդ պատվիրաններ կատարելով եւ նրա բանը, ասենք, հաճելի բաներ անելով։ Եվ Աստված էլ իր նկանի իմ կյանքում։ Անկամ գիտեք ոնց է, երբ որ Աստված օրհնությունը բերում է իր ծառաների միջոցով, շատ բաներ կա, որ հենց իր ծառաներին է դրած, որ նրանց միջոցով քեզ օրհնի, քեզ հաջողություն տա, նրանց աղոթքով ազատագրում, փրկություն լինի, բժշկություն լինի, էլի նույն պահանջը կա։ Պողոս առաքյալը երբ որ խոսում է իր Աստծուց ունեցած կարողության մասին, ասում է թեկուզ մարմնի մեջ եմ, բայց իմ զենքերը, ասում է, որ ես ոնց որ ասած չարի դեմ պատերազմում եմ, հոգևոր զենքեր են։ Ես ճանաչում եմ ինչ կարողության տեր եմ Աստծուց, Աստված ինչ կարողություններ է տվել, որ այդ կարողություններով օգնեմ իր ժողովրդին։ Ես իմ խոսքերով ուղղակի մարեցված եմ ներկայացնում։ Երկրորդ Կորինթացիս 10-րդ գլխում ասում։ Ասում է, բայց պատրաստ ենք այդ զենքերը, այդ կարողությունը Աստծուց տված ձեզ համար կիրառել, ձեզ համար, ձեր փրկության, ձեր ազատագրման, ձեր օրհնության, ձեր բժշկության, երբ որ ձեր հնազանդությունը կատարյալ կլինի, ասում է։ Իսկ երբ որ դուք կընդունեք Աստծո ծառային, երբ որ դուք Աստծուն հնազանդ վիճակում կլինեք, Աստծո ծառաների աղոթքն ու գործն ձեզ համար պատղաբեր օգտավետ կլինի։ Հակառակ դեպքում, եթե անգամ Աստծո ծառան աղոթքի լանի, ոչ մի արդյունք չի լինի։ Դրա համար ինչ որտեղ նաև էս էլ կա Ժողովուրդ ջան, մենք բարի սա է, ինչպես Հովհաննես ասեց, եթե Տիրոջից ենք, սիրում ենք ճշմարտությունը, սրբությունը, մենք միշտ քննող լինենք մեր կյանքը։ Անկամ եթե մեր կյանքի մեջ սկսում են խնդիրներ առաջանալ ու այդ խնդիրները չլուծվել, մի հատ ուշադիր լինենք։ Գուցե մեր աննազանդությունն են առաջացրել այդ խնդիրները եւ մնալով այդ աննազանդության մեջ դրանք լուծում չեն ստանում։ Այսպես է։ Ես գիտեմ մարդ օրինակի համար, որ իրան երբ որ մեղքի համար խրատում հանդիմանում ենք եւ ինքը ծանր վիճակի մեջ է, չի ընդունում։ Բայց գիտեք ինչ է ասում մարդը։ Ասում է եւ երևի հոբի նեղություններն է, հոբի չարչարանքներն է, էլ այդ տիպի մի բան էլ ինձ է պատահել։ Հոբը կատարյալ մարդ էր, իր մոտ ուրիշ բան էր։ Նա մեղքի հարց չկար։ Եվ վերջում Աստված օրհնեց, վերականգնեց կրկնապատիկը ամեն ինչ արեց։ Բայց ես քննեմ, ես այդ կատարելության մեջ եմ, որ այտենց եմ մտածում, մանավանդ որ ինձ ասում են դու մեղքի մեջ ես։ Այս բաները կան։ Ուրեմն հնազանդվենք, խոնարհվենք Աստծո ձեռքի տակ, որ Աստված մեզ օրհնի, Աստված մեզ բարձրացնի, որ գիտեք ոնց է, անգամ քո աղոթքն էլ ինչպես Հովհաննես ասաց, համարձակություն ունենք Աստծուն մոտենալու աղոթք անելու։ Պատկերացնում ես դու չես լսում, դու գիտես էլ, որ այդ ճիշտ չի, բայց անում ես, գիտես, որ Աստծուն ցավացնում ես ու հակառակը ու աղոթք ես անում քո հոգսով։ Խշմտանք կանես, վախ կա, անհավատություն կգա։ Ես սենց ուզում եմ Աստված իմ համար բարիք անի։ Քո աղոթքն էլ հավատքով չի լինի։ Տերը օրհնի մեզ, որ հնազանդվենք Աստծուն։ Բայց նաև սա, նորից ինչպես ասեցի, Տիրոջը ճանաչենք, սա կօգնի մեզ, որ ոչ կռիվ անենք Տիրոջ հետ, ոչ վեճ անենք, ոչ ինչուներ ասենք, այլ այդ ճանաչողությունը օգնելու է մեզ իրոք խելոք հնազանդվել ինչ որ Տերը կամենում է։ Ճանաչենք Տիրոջը, որպեսզի կարողանանք հնազանդվել Աստծուն։ Աղոթք անենք։